Ողջույն բոլորին։ Իր մայրենի լեզվին տիրապետող մարդը միշտ լինում է ինքնավստահ։ Իսկ ինքնավստահ մարդը միշտ լինում է առաջատար։ Եկեք լինենք առաջատար մեր լեզվի իմացության հարցում և օգնենք ու սովորեցնենք բոլոր նրանց, ովքեր սխալներով են գրում։ Դա ձեր կողմից կլինի հայրենասիրական ու հայապահպանական մեծ գործ։ Դե ինչ, անցնենք այսօրվա թեմային։ Գրեթե բոլորս էլ մեր խոսքում օգտագործում ենք այս բառերը։ Վերաբերել, վերաբերվել, վիրավորել, վիրավորվել, սպասել, սպասվել, կրկնել, կրկնվել, խոստովանել, խոստովանվել, նեղսրտել, նեղսրտվել, տուժել, տուժվել, վիճել, վիճվել, քծնել, քծնվել, զանգել, զանգվել։ Իմացեք, որ այս բառերից որոշները հայերենում ընդհանրապես գոյություն չունեն։ Դրանցից են տուժվել, քծնվել, խոստովանվել, վիճվել, զանգվել և նմանատիպ այլ բառերը։ Իսկ այս նույն բառերը հայերենում գոյություն ունեն առանց վ կրավորական ածանցի. վիճել, տուժել, խոստովանել, զանգել, քծնել և այլն։ Եկեք օգտագործենք նախադասության մեջ, որ ավելի պարզ լինի։ Օրինակ, ես տուժել եմ իմ սխալ արարքի պատճառով։ Անահիտը վիճում է Լիլիթի հետ։ Աշոտը խոստովանեց իր մեղքը։ Աշխատակիցը քծնում է տնորենին։ Իսկ վ կրավորականով կազմվող այն բառերը, որոնք հայերենում կան, պետք է գործածել ճիշտ պահերին, այլապես ձեր նախադասությունը կստանա լրիվ ուրիշ իմաստ։ Օրինակ, վերաբերել և վերաբերվել բառերը։ Վերաբերել նշանակում է ինչ-որ բանի մասին լինել։ Օրինակ, խոսքը վերաբերում է հայոց լեզու առարկային։ Իսկ վերաբերվել նշանակում է վերաբերմունք ունենալ։ Օրինակ, ես լավ եմ վերաբերվում մեծերին։ Երկու ձևերով կիրառվող բառերից են նաև սպասել, սպասվել, կրկնել, կրկնվել բառերը։ Սպասել և սպասվել բառերի կիրառությունները տարբերելու համար հարկավոր է հիշել հետևյալը։ Երբ ասում են սպասվում է, պետք է նշել, որտեղ կամ երբ է սպասվում, օրինակ, վաղը Երևանում սպասվում է անձրև։ Իսկ սպասում է ասելիս, պետք է նշել, թե ում կամ ինչին է սպասում, օրինակ, Արամը սպասում է իր տարեդարձին։ Հարկավոր է միշտ հիշել, որ մարդիկ կրկնվել չեն կարող, կարող են կրկնել, օրինակ, ես կրկնեմ ու պատմեմ իմ դասը։ Կրկնվում են դեպքերը, օրինակ, այս հաղորդումը կրկնվում է։ Կարծում եմ արդեն լավ սերտեցինք, թե երբ և ինչպես կիրառել վ կրավորական ածանց ունեցող բառերը, որպեսզի մեր խոսքը ձևակերպվի ճիշտ։ Դե ինչ, այսօր այսքանը։ Կհանդիպենք շուտով նոր թեմայի շուրջ։ Ցտեսություն։